Ճիշտնասած, որպես մարդ ու մտավորական, որպես բանասեր, ես հարգում եմ բոլոր լեզուները։ Հարգում եմ բոլոր լեզուները, բացի թուրքերենից։ Ինչու՞։ Որովհետև նախ եւ առաջ այդ լեզուն խաշնարածների պրիմիտիվ քիչ բարապաշարով լեզուն փաստորեն այսօր սկսեց ծառայել այդ ժողովրդին մեծ մասամբ հարևաններից փոխարինված բառերով։ Մեծ մասամբ ասորերենից, արաբերենից հատկապես, երբ որ նրանք իսլամ ընդունեցին, իրանցիներից, հույներից, հայերից, մյուս ժողովրդներից վերսած բառերով ու կապակցություններով, եւ մնացին միշտ էլ բիրտ եւ այունարուշտ ցեղ։ Պատկերացրեք, որպեսզի խորությամբ, երբ որ ուսումնասերենք թուրքերենը, մոտարապես այսպես, եթե ուզում են ասել, որ առավոտ շուտ ես շտապում եմ աշխատանքի, գուցե հիմա կոպիտ հնչի, բայց իրականում ի վերջո այդպես է, ասենք, պետք է ասել, այեմ թեստես գեդասամ թու նարաբոտ, ենթադրենք, այսինքն ամեն մեկից մի բար վերցրել են, ամեն մեկից մի մշակույթ վերցրել են, մենք էլ ենք վերցրել անշուշտ, մենք էլ ունենք բառեր, որոնք փոխ ենք առել սեմականից, արաբերենից, իրանցիներից եւ հայկականացրել ենք, բայց այդքան շատ, այդքան առելի, որը ազդել է փաստորեն նրանց մտածելակերպի վրա, այդքան շատ չէ մերը։ Ասեմ նաեւ, որ այն փոխարյալ բառերը, որ մենք վերցրել ենք, ի վերջո հնդեվրոպական մեծ մասը հնդեվրոպական լեզվախմբին են պատկանում եւ մենք կարող ենք լիարավորներն օգտագործել։ Հաբար բառը կամ խաբար բառը, որ շատերին թվում է թե թուրքերեն է, դա հին արաբերենն է, այսօրվա էլ արաբերենում օգտագործվում է եւ մեր հրաշալի երկի մեջ կրունկ մեր աշխարհեն խաբրիկ մչունից, տեսնում եք ինչքան գեղեցիկ է հնչում։ Ասեմ նաեւ, որ լինելով հնդեվրոպական լեզվաընտանիքի նախահիմք լեզուներից մեկը, հայերենը, որ այսօր գործածվում է 10 միլիոնից ավելի մարդկանց կողմից, մինչև հիմա էլ իր բառերն ունի մյուս լեզուներում, վերսեք թեկուս դուր կամ սիրտ բառը, գերմաներեն սիրտը սերցե, սերձե, ռուսերեն սերցը, դուր ձյորն գերմաներեն, ձվեր ռուսերեն եւ այլն։ Հասնենք առաջ, ինչու եմ այս բոլորն ասում, ժամանակին ռուսերենի մի ուսուցիչ Վանաձոր քաղաքում, ով ազգությամբ հրեա էր, ինձ ասաց, այսինչ կոպիտ լեզու ունեք, խա խա խություն, մի ամբողջ պատերազմ է։ Ես նրան ասեցի, որովհետև մեր պատմական ճակատագիրն այնպիսին է եղել, որ խաղաղությունը շատ մեծ դժվարությամբ է ձեռք բերել։ Իհարկե գեղեցիկ պատասխաններ ընդամենը, ոչ գիտականորեն հիմնավորված, սակայն լեռների մեջ ապրող ժողովուրդը միթե կարող է, ասենք, հանդարտ ապաստանային լեզվի այդ հանդարտություն ունենալ, բնականոնաբար ոչ, եւ մենք չենք կարող չասել, որ լեզուն մեր իսկապես շոխ է, իսկապես շատ հարուստ։ Հավասիկ լսեք Թեթերյանն ինչպես է նկարագրում աշունը, եւ միթե սա երաշտություն չէ, աշնան մշուշում, շշուկ ու շրշուն, բարդիներն են բաց, պատուհանից տակ, դու ես, որ դարձյալ թախիցով հիշում, կանչում ես նորից կարոտով հստակ։ Երաշտություն է։ Վերցնենք թեկուս մեր մյուս գրական լեզուն, արևմտահայերեն գրական լեզվով, լսենք Պետրոս Դուրյանին, «Փունջ մը կնճիր, բույլ մը կայծակ, դժողք մանեցք խոցեց հոգյակս»։ Գեղեցիկ է, իհարկե գեղեցիկ է, նույնիսկ օտարազգիները, երբ որ լսում են, զգում են, թե ինչ երաշտականություն կա եւ ինչպիսի հրաշալի հանգեր կան։ Վերցնենք մեր երրորդ, ավելի շուտ հերթականությամբ, եթե ասելու ենք, նա առաջին գրական լեզու գրապարը, լսենք Նարեկին, երկու օր հետո Վարդավառը, նրա տաղ Վարդավառը ինչ հաճելի է հնչում գրապարով. «Գոհար Վարդան վար արյալ իվեհից, վարսիցն արփենից, իվեր իվերա վարսից, ծավալեր ծաղիկ ծովային»։ Մի կողմ դնենք նաև, որ հայերենում շատ-շատ են բնազարինական այն բառերը, որոնք ուղղակի երևույթն են արտահայտում, ասենք, երբ որ ասում ենք «հով», հով ենք զգում, «ծփանք», ծփանք ենք զգում, «չխչխկոց», այդ չխչխկոց ենք զգում, «զնգալ», զնգալն ենք զգում, եւ այլն, եւ այլն։ Ես փորձեցի
նա էլ նարեկացու թարգմանությունը ռուսերեն, անգլերեն եւ այլ լեզուներով եւ այդ հսկայական հոմանիշների զուտ ծավալային տեսակետից, որ նա իմես ինչքան բառաստեղծ է նարեկը եւ ինչպիսի հոմանիշներ է օգտագործել, պարզվեց, որ եթե ենթադրենք, կոպիտ համեմատություն եմ ասում, նարեկի մոտ կես էջ է այդ բառերի շարանը, ապա այլ լեզուներում թարգմանվելուց ընդամենը դրա կեսն է կազմում, 50%-ը, դա նշանակում է, որ տվյալ լեզուն, որով թարգմանվել է, չունի համազոր այդ բառերը։ Հարգում եմ նաև ռուսերեն լեզուն, հատկապես հարգում եմ Պուշկինի, Չեխովի, Տոլստոյի լեզուն, բայց ահա լույս է ընկել մի թաթարա ռուս, Վոլոդին ազգանունով, որի ռուսերենը ես չեմ հասկանում և չեմ ընդունում, դա ինձ համար հնչեց վերջերս և ոչ միայն ինձ համար, յուրաքանչյուր ճշմարիտ հայի համար հնչեց որպես թալյաթերեն, համիդերեն, հիտլերերեն, ինչ էր ուզում ասեր այդ պարոնը, երբ որ հանդիպել էր Հայաստանի ազգային ժողովի նախագահի հետ, վարորդական իրավունքների խնդրի շուրջ, հանրահայտ խնդիրը չեմ ուզում այստեղ ծավալվել, ասաց, այդ դեպքում ես կարող եմ միայն մեկ բան ասել, Վոլոդինն է ասել, դարձրեք այն պաշտոնական լեզու, խոսքը ռուսերենի մասին է, և օրենքը մեխանիկորեն կներառի նաև Հայաստանի Հանրապետություն։ Իհարկե մեզնից շատ շատերը այդ արտահայտությունը մի քիչ ճիշտ չընկալեցին, նա չի ասել դարձրել պետական լեզու, ասել է դարձրեք պաշտոնական լեզու, բոլոր դեպքերում ինձ առանգստացնում է մի բան, ինչքան մենք ուրեմն խեղճ ու կրակ ենք երևում գերտերության ներկայացուցիչի աչքին, որ նա համարձակվում է ազգային ժողովի նախագահին այդպիսի առաջարկանել։ Իհարկե նորություն չէ, որ ռուսական նկարտումները բոլոր ազգերի վրա կան, որպեսզի ռուսականը դարձնեն մյուս ազգերի պաշտոնական լեզու, սակայն նկարտումներ ունենալ աշխարհի հնագույն, ամենահնագույն լեզուներից մեկի նկատմամբ ճոխ լեզվի, որն այսօր էլ կենդանի լեզու է, ինչպիսին հայերենն է, դա ինձ թվում է ժամանակակից պարզապես ցնորամտություն և խելագարություն է։ Դրանում իհարկե ես տեսնում եմ նաև մեր մեղավորությունը, երբ որ բոլորովին վերջերս փակվեց լեզվի տեսչությունը, երբ որ մեր ատեստատներում արդեն այդ մասին շատ է խոսվել, չգիտես ինչու նաև ռուսերեն են գրում, չես հասկանում, եթե ուզում են նրանց համար օգտակար լինել, ովքեր գնում են Ռուսաստան, ատեստատում նաև ռուսերեն երևա, այդ մարդիկ մի քանի դրամով կարող էին և կրկնօրինակը հանել ռուսերեն լեզվով նոտարի կողմից հաստատված, բայց ահա այդ երևույթները լեզվի տեսչության փակումը, մեր լեզվի նկատմամբ հոգատարությամբ չզբաղվելը, մինչև հիմա հիմնարկներ կան, որոնց ցուցանակները ռուսերեն են գրվում, կամ ինչու՞ չէ, անգլերեն են գրվում, դե եթե մարդը տեսնում է, որ դու քո լեզուն չես կարողանում փայփայել, գնահատել և պահպանել, բնական է նա էլ պետք է հավակնի այդպիսի ցնորամտություն ասելու։ Իդե Վոլոդինի մասին, ով Սարատովցի է, նույն նրա համակաղակացին, հայտնի քաղաքագետ, Սարատովի մարզային դումայի նախկին պատգամավոր, Արտպատկատովկա լիվ հեռուստահաղորդման, յութուբային հաղորդում է հեղինակ Մալցևը, մի քանի անգամ անդրադարձել է Վոլոդինի անձին և նա ուղղակի ասում է, որ նա ներեցեք արտահայտությանս գե է, ինչպիսին է նա ինչի հետաքրքրում, բայց որ բնավորությամբ և այդ վերաբերմունքով այդպիսին է, ես կարծես թե կասկած չունեմ։ Երբեմն օրինակ են բերում ղազախներին, ահա Ղազախստանում ռուսերենը երկրորդ պաշտոնական լեզուն է, հարգելի բարեկամներ, թույլ տվեք մի երկու բառ խոսել ղազախների մասին, այդ երկրի բնակչության, բուն բնակչության ղազախների թիվը իրենց երկրում, իրենց բնակչության ընդամենը 1/3-ն է, ճիշտ է 1991 թվականին անկախությունից հետո Նազարբայևը շտապեց հայտարարել, թե ղազախները 70% են կազմում, բայց այդ հայտարարությունը իվերջո ոչինչ չի փոխում, հետ չեմ խոսում, որ նրանք կազմավորվել են ընդամենը 16-րդ դարում մի քանի ցեղախմբերով, ընդամենը 16-րդ դարում, այսինքն դա նշանակում է, որ մենք և նրանք, եթե համեմատելու լինենք,
հայերի որպես ազգ, որպես քաղաքագիտ ազգ ստեղծումից հետո 4005 տարի հետո նոր ծլել է ղազախ ցեղը։ Իհարկե նրանք պետք է ռուսերին վերցնեն, որովհետև նրանց սահմանափակ այդ բարերով նրանք չեն կարող այսօր միջազգային արենաներում հանդես գալ, իրենց մտածածը արտահայտել։ Իհարկե պետք է լինի պաշտոնական լեզու ռուսերենը, իրենք պետք է նույնիսկ խնդրեն, որ պաշտոնական լեզուն լինի ռուսերենը։ Այդ երիտասարդ ցեղ ասեմ, ազգ ասեմ, ժողովուրդ ասեմ, չեմ հասկանում։ Մի բան էլ, այսօր իրենք խիստ հպարտությամբ, մեծ հպարտությամբ նշում են, թե դեռևս 1926 թվականին ղազախ ժողովուրդը ունեցավ իր թատրոնը։ Ինչ ծիծաղելի, ինչ ծիծաղելի փաստ, երբ որ առաջին թատրոնը հայերը կառուցել են Տիգրանակերտում մեր թվարկությունից առաջ 96 թվին, իսկ հայտնի է, որ մեր թվարկությունից առաջ 53 թվին արդեն իսկ խաղացել են Բաքոս ուիներ դրաման Արտաշատում։ Հետաքրքիրն ինչ է, որ մեր թատրոնը 1957 տարեկան է այսօր և 1500 տարով մեծ ղազախ ազգից։ Հիմա եկեք համեմատեք, թե կարող էինք մենք վերցնել մեկ ուրիշ լեզու, դա լինի ռուսերեն լինի, թե անգլերեն լինի, դարձնենք սահմանադրորեն երկրորդ պետական լեզուն և կարող են արդյոք մեզ համեմատել ղազախների հետ։ Ցավալին այն է, որ այդ թուրքալեզու ցեղերը և հատկապես թուրքերը և նրանց սատարողները, մեկը մեր տարածքն է գրավել, մյուսը մեր մշակույթն է յուրացնում, երրորդն էլ ահա, որ գաղտնիք չէ, խոսքը ռուսների մասին է, ովքեր մշտապես պաշտպանել են մեր թշնամիներին, որոշել են ամենահզորագույնին կպնել, մեր լեզվին։ Պատկերացրեք, երկու հակառակորդ կողմ պայքարում է, հակառակորդի ձախ թևում զինված են նետ ու աղեղով, աջ թևում հրթիռներով, մենք էլ հրթիռներ ունենք, ասենք այս կողմն էլ հրթիռ ունի, ինչ առաջինը ռմբակոծելու ենք նետ ու աղեղով զինվածներին, իհարկե հզոր զենքին պետք է խփել, և ահա գտնում են մեր ամենահզորության, մեր արհավաճայի այդ զենքը, այդ հրաշքը լեզուն, և փորձում են հանկարծ խեղաթուրել այն, փորձում են հանկարծ համեմատել իրենց հետ։ Երկու բան էլ, երբ որ ես ասում եմ ռուսներ, ամենևին էլ այդ մեծ ժողովրդի և նրա հրաշալի ինտելիգենցիային նկատի չունեմ, այլ այն քաղաքականությունը, որ ցարից սկսած վարվում է մինչև այսօր։ Երբ որ ես ասում եմ, որ ենթադրենք, թե նրանք նկարտումներ ունեն մեր նկատմամբ, դա գալիս է ռուսական շովինիզմից, այս շովինիզմը ամենևին էլ չկա ռուս մուժիկի և աշխատավորի միջև, մենք ինքներս էլ նրանց հետ շփվում ենք, և ես շնորհակալ եմ մեր բախտից, որ ունեցել ենք այդպիսին։ Պարզապես ես ուզում եմ ասել, մեկ անգամ ևս ասել, որ հարսկերտների, համիտների, թալյատների, վոլոդինների շարքը մեզ շատ հանուց է ծանոթ, միայն թե մեզանում վասակներ չլինեն, սա է խնդիրը, և անգամ եթե լինեն, այդ վասակը նա, որ կհանկարծ, կհամարցակվի, այն սրբապղծությանը գնալ, որ հայերենը, հայերենի կողքին սահմանադրորեն լինի մեկ այլ լեզու, ես թվում է մենք նրան բարուրում կխեղդենք, այդպես չի կարելի, չի կարելի կպնել մեր լեզվին, և պատահական էր արդյոք, որ Վահան Տերյանը մեր լեզվաստեղծ, բառաստեղծ, հզոր բանաստեղծը ժամանակին ասում էր, մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ցևերին, մեր երկիրը ավերված, բայց սուրբ է և հին, և այնտեղ հրաշալի տողեր կան, բարբարոսներ շատ կգան ու կանցնեն անհետ, արքայական խոսքը մեր կմնա հավետ, և միթե այդպես չէ, դատեք ինքներդ։